Հայաստանում ապրող մարդկանց, ժողովրդի, հասարակության միակ խնդիրը կայանում է նրանում, որ բևեռացված են բոլորը։ Մի մասը սիրում է իշխանությունները, մի մասը ատում է իշխանություններին ու դարձել են այդ երկուսի գործիքը իրականում։ Որովհետև առողջ հասարակությունները իրականում ունենում են ինչ-որ իրենց հատուկ, ասենց ասեմ, կարծիքը, իրենց ճշմարտությունը, բայց չպետք է ֆանատիկորեն սկսել ինչ-որ մեկին համակրել, օրինակ, որ այս մարդը մեսիա է, կփրկի, կամ որ այս մարդը ավելի լավն է։ Գիտեք, տեր չի կարելի փնտրել կյանքում, նույնն էլ իշխանությունը։ Իշխանությունը գործիք է, իշխանավորները աշխատողներ, եւ չպետք է ասես կուրորեն հավատալ, սիրել իրենց, հասկանում եք, դա ամենամեծ մոլորությունն է։ Եւ այն բևեռացվածությունը, որ կա հիմա, դա ամենամեծ խնդիրն է Հայաստանում իրականում։ Միաբանությունը, երբ որ այս մարդիկ այդ ամեն ինչից զատ ունեն արժեքներ, հա, համամարդկային, հա, ազգային արժեքներ, եւ դա է միացնում իրենց, հասկանում եք, իսկ այն մնացածը, որը կա, մեկը սևը, սպիտակ է, ինչ գույն ուզում է լինի, դա պետք է լինի երկրորդական։ Մարդիկ չպետք է իրար հետ կռվեն միայն նրա համար, որ այն մյուսը այս կուսակցությունն է սիրում, իսկ այն մյուսը այն կուսակցությունն է սիրում։ Սա պարզից պարզ է։ Եվ այդ կուսակցությունների խնդիրը հենց դրա մեջ է, որ ձեզ կիսել։ Որովհետև դուք իրենց ինչ-որ ձևով այդպես օգնում եք, որ նրանք մնան ակտուալ։ Այսքանը։